բիզնես գաղափարներ, հաջողության հասնելու գործիքներ ու ստացված համագործակցություններ։ Made in Armenia հասարակական կազմակերպությունը մեկ հարկի տակ է համախմբել փոքր և միջին ձեռնարկությունների ներկայացուցիչների, պետական պաշտոնյաների, փորձագետների ու շահագրգիռ կառույցների ներկայացուցիչների։ Գործնեության կարճ ընթացքում մենք սկսել ենք փորձագիտական աջակցություն տրամադրել փոքր և միջին ձեռնարկություններին։ Աջակցել ենք տարբեր ոլորտներում ծառայություններ մատուցող ընկերությունների հետ կապերի ստեղծմանը։ Վստահ ենք, որ ուժեղացնելով փոքր և միջին ձեռնարկությունները, մենք նպաստելու ենք Հայաստանի տնտեսական զարգացմանը։ Նպատակից իրականություն ճանապարհին համագործակցությունները բազմաթիվ են Հայաստանի Հանրապետությունում և արտերկրում հայկական արտադրանքի առցանց վաճառքով զբաղվող լոգիստիկ, մարքեթինգային և այլ ընկերություններ և այլն։ Արդեն իսկ կան հաջողված ու ստացված համագործակցություններ, որոշներն էլ սպասվում են առաջիկայում։ Ակտիվ ցկալեր են ձեռնարկվում կազմակերպության անդամներին համապարփակ աջակցության տրամադրման նպատակով բիզնես ակսելերատորի ստեղծման ուղղությամբ։ Բացի այդ, հասարակական կազմակերպությունը մասնագետների և շահագրգիռ կառույցների հետ քննարկում է արտադրողների համար բլոքչեյն նորագույն տեխնոլոգիաների վրա հիմնված ֆինանսավորման նոր գործիքի ներդրման, թոքենիզացման ծրագրի իրագործման հնարավորությունը։ Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Ռաֆայել Գևորգյանն իր խոսքում ևս կարևորեց Made in Armenia հասարակական կազմակերպության գործունեությունը, ընդգծելով հետևյալը. Այդ շեշտադրումը վերաբերվում է պետություն մասնավոր երկխոսությանը։ Հնարավոր չէ մշակել և իրականացնել արդյունավետ պետական քաղաքականություն անընդհատ դիալոգի մեջ չգտնվելով մասնավոր հատվածի հետ։ Եվ պետություն մասնավոր երկխոսությունը մենք կարծում ենք, որ պետք է ինստիտուցիոն լինքերի վրա դրվի։ Իտալիայից ժամանած Քրիստիանո Վոլպին Հայաստանում է աջակցելու փոքր ու միջին ձեռնարկություններին, իհարկե Made in Armenia-ի հետ համատեղ։ Մենք ներկայացնում ենք երկու ծրագիր, որոնք անելու ենք Made in Armenia-ի հետ համատեղ։ Առաջինը փոքր և միջին ձեռնակատարերի ակսելիլիատորն է և մյուսը տոքենիզացման ծրագիրն։ Մենք հիմնադիր խնդիրը տեսնում ենք արտահանման միջոցների ներգրավման հետ կապված, ուստի մենք աջակցել ենք միջոցներ ներգրավելու և արտահանումը հեշտացնելու հարցերում։ ՓՄԶ-ների զարգացման գործում մեծ է նաև պետության ներդրումը։ Էկոնոմիկայի փոխնախարար Արմեն Արզումանյանի խոսքով կարևոր է նաև տնտեսական դիվանագիտության ինստիտուտի կայացումը։ Ունենք շատ որակով ապրանքներ, սակայն քանակական և ծավալային առումով մենք պրոբլեմներ ունենք։ Զարգացնում ենք Հայաստանի լոգիստիկ ցանցը, զարգացնում ենք Հայաստանը աշխարհին ներկայանալու և ներկայացնելու, Հայաստանի պրոդուկտները ներկայացնելու և ներկայանալու նոր մոտեցում, նոր ոճ։ Այսօր այն տեխնոլոգիական զարգացումը, որ կա, և այս փոփոխվող աշխարհում, ես կարծում եմ, մենք ճիշտ զարգերակի վրա ենք։ Դե իսկ բիզնեսի առաջ խաղացման համար անհրաժեշտ են ժամանակակից գործիքներ, արտահանման գործում մեծ է նաև վաճառքի մասնագետի դերը։ Շատ կարևոր է, որ մենք սկսենք գնահատել այն մարդկանց, ովքեր վաճառքի պրոցեսի մեջ են գտնվում, իսկ արտահանման պարագայում դա կարևոր գործոն է։ Վաճառքը իրականացնեն այն մարդիկ, ովքեր կարողանում են դիմացինի խնդիրը հասկանալ և լուծում առաջարկել երկարատև։ Հանդիպմանը ներկա ձեռնարկատերերի կողմից հնչեցին նաև հարցեր, ինչպես բիզնեսի առաջխաղացման, այնպես էլ տնտեսական խնդիրների վերաբերյալ։ Հայ արտադրողներից մի քանիսը կիսվեցին նաև իրենց հաջողության պատմությամբ և Made in Armenia-ի հետ արդեն իսկ ունեցած հաջողված փորձով, ևս մեկ անգամ ընդգծելով հասարակական կազմակերպության սկզբունքը՝ աջակցել հայ արտադրողին առաջին քայլից մինչև արտահանում։ Իսկ այդ հարցում Made in Armenia-ի կողքին են նաև Omni, Telesis Solutions, Shopping Armenia, All in One ընկերությունները։ Աննա Գարեգինյան, Մխիթար Մովսիսյան, Banks News։